Pasokoskit bir diserden miyasin desneluayn yerek kılhavor batçarnera yerek kılhavor batçarnera voronk mer ağotnera ku ağotka dim ağotka smer ağotnera an badaskhan gtoğunem an badaskhan yes hastat hamozvadzem arants voch mek kaskadzi Եվ հավատում եմ, որ Աստված աղոթքներ լսող եւ աղոթքներ պատասխանող Աստված է։ Որովհետեւ շատեր կան այսպես են արդարացնում ասելով, Աստված չի լսում աղոթքներ։ Անոնց պատասխանը պիտի տեսնենք այսօր։ Ինչու համար Աստված քո աղոթքը չի լսում։ Չենք կարող ասել Աստված աղոթքներ լսող Աստված չէ, որ իմ աղոթքը չի պատասխանվում։ Չմոռնանք, որ հյուրավոր աղոթքներ կան, որոնք պատասխանվում են, լսվում են, Աստծո շնորհած գահի առաջ են հասնում եւ օրհնություններ են վայելում, բայց քո աղոթքը ինչու համար չպատասխանվում, պատճառը։ Պատճառը։ Եվ այդ պատճառները պիտի տեսնենք, ոչ թե միայն որպես պատճառ, այլ լուծումները տեսնենք։ Ոյ մեկ բժիշկ, երբ որ հիվանդ մը ընդունի նախ, անալիզ կնե։ Նախ գքննե եւ յետքը թեորայքը գուտա գնշանագե թեղը եւ այսօր մենք պիտի աղոթներ կան որոնք հիվանդ աղոթներ են վիճակներ կան որոնք հոգեորաբես հիվանդ վիճակներ են դեր Հիսուսի գերթանք դեր Հիսուս մեր բժիշկն է հոգեոր բժիշկը եւ իր արչեմ ներկայանալով դեր Հիսուս մեզի պիտի սե զավագս աղջիկս դղաս Քո հիվանդությունը այս է եւ լուծումը սա է թեղնալ պիտի դա բայց քո վրա է դու ես պատասխանատուն դու պետք է որոշես այդ թեղորայքը օգտագործել թե ոչ չի գնար ստիպել այդ թեղորայքը այդ փալասանը այդ լուծումը ստիպել որ դու գադարես դու պիտի որոշ որոշումը մերն է եւ դիշտ այս հոգեոր յանքի քերեցկությունը Ոչ մեկ բան ստիպողական չէ Աստուծո կողմից։ Սատանայի կողմից ստիպողական է, ջնշի չէ։ Բայց Աստուծո կողմից ամեն բան մեր ազատ կամքին թողված է։ Ուզես, եկուր, ամեն բան հրավերով է։ Հոգնած եւ փեռնավորված, ինձ եկեք, ես ձեզ կհանգստացնեմ, խոստացած եմ։ Գուքաս կհանգստանաս։ Չես հավատար, կյանքիդ մինչեւ այդ փեռները վրատ կմնան եւ յետքը ջագադակրական թշպախտ վախճան մնալու կունենաս Հիսուս մեզի շատ կսիրե եւ Տեր Հիսուս չուզեր որ մենք հիվանդ վիճակներ ունենանք եւ գուզե մեզ բուժել մեկը ասեց որ Աստված շատ հաջող մեր աղոթքները ոչով է պատասխանում ոչ բայց մենք հավատում ենք որ այդ ոչը պատասխանման է Ոչն ալ պատասխան մնա։ Եվ մենք պիտի տեսնենք Աստծո խոսքի մեջ, կամ այսօր, կամ եթե գյանք տա հնարավորություն տա քալչորը շաբթի, պիտի տեսնենք թե ինչու համար ոչ եւ ինչու համար ոչն ալ օգտակար է մեզ համար։ Մենք փառք պետք է դանք Աստծուն, որ շատ հաջող մեր աղոթքները քրանականորեն պատասխանած է, այո ասած է, դված է, շնորհած է մեզ աղոթքի պատասխան, Նաև փառք պետք է դանք եւ շնորհակալ լինենք այն աղոթքների համար, որոնք չեն պատասխանված։ Աղոթքի նյութեր կան եւ վստահ եմ, գասկացունիմ, յուրաքանչյուրդ, բոլորդ ինձ մեզ սկսյալ, յուրաքանչյուրդ, աղոթքի նյութեր ունեք ձեր սրդերի վրա ձանդրացած, որոնց համար աղոթում եք։ Կա մեկը, որ աղոթքի նյութ չունի, չի գա։ Հնարավոր չէ։ Բոլորը սալ աղոթքի նյութեր ունենք եւ յուրաքանչյուրիս նյութերը դարբերվում են իրարից։ Իմ նյութերս դարբերեն, քո նյութը դարբերե, երդասարտի նյութը դարբերե, երդասարտուի նյութը դարբերե, ձերի նյութը դարբերե, դղામարդկանց նյութը դարբերե, գանաց նյութերը դարբերեն, երեխաների նյութերը դարբերեն, բսակվածների նյութերը դարբերեն, չամստացածների նյութերը դարբերեն։ Ամեն մեկս դարբեր նյութեր ունի, եւ բնական է։ Շատ բնական է։ Բայց աղոթում ենք այդ նյութերի համար, աղոթում ենք ամիսներ,
դարիները աղոթմենք, բայց բադասխան չի գա։ Երկար ժամանակ աղոթեցի այս դուտի համար, բայց բադասխան չունիմ։ Ինչու համար բայց։ Ինչու համար իմ աղոթքս չի բադասխանվում։ Ինչու համար աստված չի լսում։ Ինչու համար աղոթներս անբադասխան են մնում։ Առաջին պատճառը քո աղոթքը չի պատասխանվում սիրելի եղբայրս եւ քույրս նրա համար, որ քո կյանքի մեջ մեղք կա։ Սամոս 68-ը 18-ի մեջ գրեցնենք։ Սամոս 68-ը 66-18-ը Դավիթ շատ աղոթքինյութեր ուներ։ Որոշ աղոթքինյութեր պատասխանվեցին, որոշ աղոթքինյութեր չի պատասխանվեցին։ Բայց Դավիթ ասեց, որդև աղոթքինյութ ուներ եւ այդ աղոթքը պատասխանվեց։ Եվ ինքը գիտակցեցավ, թե ինչու համար ավելի շուտ չէր պատասխանված այդ իր աղոթքը։ Եվ երբ որ պատասխանվեցավ, ինքը քիծավ ինչն էր պատճառը, որ այդքան ժամանակ ուշացել էր իր աղոթքը։ Եվ իր Սամոսի մեջ այսպես կսե. Եթե սրդիս մեջ անօրենություն տեսնեի, կամ եթե սրդիս մեջ մեղք տեսնեի, դերը պիտի չլսեր, բայց Աստված լսեց իմ աղոթքիս ցայնին, մտի գրավ և գքովապան է ասելով, օրդնյալը Աստված, որ իմ աղոթքս չմերժեց ու իր ողորմությունը ինձ մեջ ետ չթարցուց։ Ուրեմն, այստեղ գսե, եթե սրդիս մեջ մեղք տեսնեի, դերը պիտի չլսեր։ Ուրեմն, կնշանակե որ այս, եթե սրդիս մեջ մեղք լիներ, պիտի չլսեր։ Շատ բարձր է։ Եսայա մարգարեն ճիշտ նույնանման թիրքով Աստծո առաջ ներկայացավ, երբ իր ամբողջ ժողովրդի համար, իր ամբողջ ժողովուրդը գաղութային Աստուծո օրհնությունները խնդրելու, եւ իրենց աղոթքը չէր պատասխանվեր, խաղաղության փոխարեն սուր էր գալիս։ Խաղաղությունը սպասում էին, բայց թշնամին հարձակվում էր, եւ աղետներ էր կատարվում, եւ թշվառ վիճակներով էին ենթարկվում։ Եվ Եսայա մարգարեն իր ժողովրդին գսե, Աստծո մեներ շնչվելով գսե, թե ինչու համար ձեր աղոթները չի պատասխանվում։ Եվ պատճառը գսե, գսե, միթե դերոջը ձերքը կարող չէ փրկել, կամ անոր ագանչը ձանդրացավ, որ չլսե։ Այսինքն ձերեր կան, որ երբ որ դարիքին փավը ձերանան, դժվար պետք է բորաս որ լսի ագանչին։ Եվ այդպես կսեմ, միտե անոր ագանչը ձանդրացավ, Աստված ձերացել է, ալ չի լսում, մեր աղոթքը ոչ։ Ձեր ու ձեր Աստուծուին միջև բաժանող ծկողը, բաժանում ծկողը ձեր մեղքերը եղան, ձեր անօրենությունները եղան, եւ ձեր մեղքերը անոր երեսը ձեզ մեծացեցին։ Չի գնար Աստված մեղքին նայել։ Քանզի ձեր ձերքերը արյունով ու ձեր մատները անօրենությունով բղձվեցան, ասիկա իմ այդ որ գգարտամ, ոչ թե Եսայի մարգարե խոսքերը գգարտամ, որ Իսրայելի ժողովրդին ասեց, այս հատվածը գգարտամ, այսօր նույն ուժ ունի մեզ մեր յուրաքանչյուրիս համար, իմ այդ որ գգարտանք, ամեն մեկս մեր վրա վերցնենք և մեր անձերը քննենք։ Ուրեմն ձեր աղոթները չի պատասխանվում, նրա համար, որ մեղք այվ, ինչ է մեղքը, գսե, քանզի ձեր ձերքերը արյունով ու ձեր մատները անօրենությունով բղձվեցան, ձեր շլթունքները սուտ խոսեցան, սդախոսություն գա ուրեմն, ձեր լեզուները անիրավություն արդապերեցին, չարախոսություն և փամփասանք գա ուրեմն, չգա մեկը, որ արդարության համար փողոքե, սխալ վիճակներ կան, աչքը ծածկում ես, ոչինչ, անոնք սնոտ ու չգա մեկը, որ ճշմարտությամբ թատվար է, աչարություն գա կյանքիդ մեջ, անոնք սնոտի բաներու կհուսան և ունայնություն կխոսին,
սնոդի աշխարհիկ բաները դեղդ մեջը սրդիդ մեջ կրաված է եւ ունայնություն բարապ բաներ գխոսիս դժվարություն կհաղանան ու անօրենություն կծնանին Հարփի հավգիտներ կթխսեն ու սարթի ոստայն գույսեն սարթի ոստայնները գիտեք չէ գույսեն ու ինչ որ մեկին զուգագի մեջ գցեն դրա մեջ Անոնց ոստայններեն հանդերց չլար եւ իրենց քորձերովը չեն գրնար զիրենք ծածկել անոնց քորձերը անօրենության քորձեր են ու անոնց երկերու մեջ բռնության քորձ կա Անոնց ոտքերը չարության գվազեն ու անմեղ արյուն թափելու գարդորան անոնց խորուրդները անօրենության խորուրդներ են մտածմունքները խորուրդները անօրեն խորուրդներ են թերևս Անոնց ճամփաներու մեջ գործանում ու գոդորած կա Խաղաղության ճամփան չեն ճանչնար Եվ անոնց ընթացքի մեջ արդարություն չգա, իրենց շավիղները խոդորեցուցին, բոլոր անոնք, որոնք անոնց մեջ են գկալեն, խաղաղություն չունին։ Եվ ոս, ինչու համար աղոտքը չի պատասխանվում, ասում եմ, ասոր համար իրավունքը մեզ մի հերացավ, ու արդարությունը մեզի չի հասնիր, աստուծո իրավունքը, մեր իրավունքը, Եվ աստուծո արդարությունը մեզի չի հասնում։ Մենք աստուծոքով իրավունքներ ունենք սիրելիներ։ Շատ իրավունքներ։ Բայց ինչու՞ համար այդ իրավունքները մեզի չի հասնում, որովհետև ինչպես որոշեցինք, այդ բոլոր մեղքերը կա մեր յանքերի մեջ։ Լույսի կսպասենք եւ ահա խավար գլա։ Գաղոթես, լույս կսպասես, բայց ավելի խավար գլա յանքդ։ Բայցարություն կսպասենք, բայց մարախուղի մեջ կշրջենք։ Գույրերու բես բադերը գշոշապենք, ու աչք չունեցողներու բես գխարխապենք, գեսորին կիշերվան բես գկլորինք, բդղապեր արդերու մեջ մերելներու բես ենք, միչ բդղապեր արդեր գան, օրդնություններ գան, չենք վայելեր, որ մերելների բես ենք, ոչ մի օրդնություն չգա գյանքիս մեջ, չոր ծամակ գյանք, Ինչու համար Աստուծո զավակները այդպես պիտի լինեն։ Մինչ օրդնություն, իրավունքներ, արդարություն, օրդնություն անսահման գա, բայց մենք մերելների պես ենք կսե, մերելների պես, չորցած։ Ամենքս արչարներու պես կմրթմրթանք, ու աղավներու պես, աղավնիներու պես անդադար կմնչենք։ Այսինքն, Արջերու նման գաղոթենք, արջերի նման գմրթմրթանք, աղավների նման գմրմնչենք, գաղոթենք, բարապ աղոթներ, չի պատասխանիր, գեղձավորություն եւ ցուցամոլության զուգակի մեջ, այդպես կսե Աստուծո խոսքը, կսե, ամենքս արջերներս գմրթմրթանք, աղավներիներս անդադար գմնչենք, Թադաստանի կսպասենք, բայց չգա, Աղոտքի պատասխան կսպասենք, բայց չգա։ Փրկության համար գնայինք, բայց անիգա մեզ մե հերույ է։ Վիճակիդ համար փրկություն կսպասես, լուծում, բայց մեզ մե հերույ է։ Ինչու՞։ Քանզի մեր հանցանքները քո առջևդ շատ ցան։ 12-րդ համարը։ Ու մեր մեղքերը մեզի թեմ վկայություն կունենան։ Վասնզի մեր հանցանքները մեր քովն են ու մեր անօրենությունները գիտենք ես ոչ թե պիտի սրբակրեմ Աստծո խոսքը բայց Աստծո խոսքը իմ վրա սպի դառնեմ եւ յուրաքանչյուրը մեր վրա պիտի դառնի եւ այսպես պիտի ընթերցեմ քանզի իմ հանցանքներս իմ արչեւս շատ ցան ու իմ մեղքերս ինձ իթեմ վկայություն կունան վասնզի իմ հանցանքները իմ քովս են ու իմ անօրենություններս գիտեմ հեշտ է հանցանքները իրենց հանցանքները իրենց մեղքերը շատ հեշտ է բայց երբ որ հերթու կա ինձի նայելու իմ աչքիս մեջի քերանը նայելու չեմ ուզեր լեցնել իսկ ինչ սա տրացիդ կամ ընկերոջդ շուղը փարակ շուղը դեսնել արդ կու աչքիդ քերանը հանեն
Ուրեմն հանենք, եթե այո է։ Հանցանք, կորցեցինք, դեր ուրացանք։ Եվ մեր աստուծուին հետևելեն խոդորեցանք։ Հարստահարություն, նայեցեք աստեղ ինչու համար գսեմ հավատացյալի համար է ուղղված։ Որովհետև այս համարը գաբացուցե որ հավատացյալի համար է այս խոսքը, որովհետև գսե մեր աստուծուին հետևել է խոդորեցանք, ուրեմն շրջամը հետևում է իր հիմա խոդորեցան։ Մեր սրդի մեջ սուտ խոսքեր հղացանք ուսինք։ Իրավունքը ետ դարձավ ու արդարությունը հերացավ։ Եվ այդպես կշարունակի Աստծո խոսքը։ Ինչու համար աղոթքդ չի պատասխանվում, սիրելի եղբայր և քույր, պատճառը նրա համար է, որ յանքիդ մեջը մեղք մգա։ Դժվարությունը, այս աղոթքս պատասխանվելու դժվարությունը, ոչ թե իմ կողմս, ոչ թե Աստծո կողմն է, այլ իմ կողմս է։ Դժվարությունը ինձ մեծ է, եւ ոչ թե որ Աստված չի կարողանում լսել, կամ ոչ թե ինչ որ Աստծո ականջները ձանդրացած է, քու մեջդ մեղք կա։ Եվ աղոթքը թատրեցուր եւ մեղքիդ նայեր։ Բայց մեր փնությունն է, մարդկային փնության մեջն է, որ միշտ թիմացինին մեղադրե։ Եվ այս բարակայում Աստծուն կմեղադրենք մեր աղոթները անպատասխան մնալուն համար։ Ինչու Աստված ինձ չի լսում, ինչու համար Աստված անդարբեր է իմ նկատմամբ, ինչու համար Աստված լուր է, ինչու համար Աստված ինձ չի տեսնում, ինչու համար ես այս դժվար բարակայի մեջ եմ լացում և ողբում եմ, և Աստված անդարբեր է իմ նկատմամբ, Աստված ինձ չի սիրում, Աստված քոյություն չունի, Աստված աղոթքները չի պատասխանում, ուրեմն Աստված չկա։ Եվ մյուս կողմից սատանան ականջիդ ետևեն կփսփսա, և ինչ որ կմտածես կգնքե իր գնիքով, այո այդպես է, լսար քեզի ասեցի Աստված չի գա, որ քեզ ասում եմ, որ Աստված չի լսի երկու աղոթքը, դա լստել ես, աղոթում ես, լացում ես, դես Աստված, որ դեսնե քովի խղճալի վիճակը, կպատասխաներ, որ քեզ ասում եմ, մի հետևիր, մի աղոթեր այլևս, սատանան պիտի փսփսա։ Եվ կասկածներդ ավելի պիտի բերե քո գանքիդ մեջ, և սատանան երբ է պիտի չսե, որ քո մեջդ մեղք կա, անոր համար Աստված չի, անգարելի է։ Սատանան քեզի մեղքի մեջ ավելի պիտի խորացնե, և քեզ պիտի հերացնե Աստուծմե, և քեզի պիտի քաչալերե քո այդ սխալ արդահայտությունների համար։ Բայց իրականության մեջ սիրելներ, մենք ենք ցունես, որ քեզ պետք է մեղադրես, ես եմ, որ ինձ պետք է մեղադրեմ իմ աղոթներս անպատասխան մնալուն համար։ Աստված հստակորեն ասում է սիրելներ, և ցույց է տալիս մեզ այն պատճառը և արգելքները, որ մեր ու իր մեջտեղն են, այն արգելքները և պատճառները, որ ինքը չի լսում, և իմ աղոթներս անպատասխան են մտնում, թերևս 70 տարի աղոթել է վերջնալ, իդի չի պատասխանում։ Մեղքը մեր և մեր Աստծո միջև մեղք մգա, մեղք։ Հիմա մեղքը պետք է գիտեք, թե մեղք չեն գիմանում, ինչ է, դրա մասին պատկան պետք է, դանգ ուրեմն մեղք բացատրենք, թե մեղքը ինչ է, բայց կհավանանք, որ մենք գիտենք ինչ կնշանակի մեղք։ Անոնք, ով որոնք Սուրբ Հոգի են ծնած են, գիտեն ինչ է մեղքը, և որը մեղք է, և որը մեղք չէ։ Մեղքը բաժանում է մեզ Աստուծմե, մեր Աստուծուց։ Եվ միշտ այս է եղել մեղքի արդյունքը, փնույթը այս է, մեղքի ծառայությունը, մեղքի առաքելությունը, մեղքի արդյունքը մարդկային յանքի մեջ բաժանում ցկել է Աստուծո հետ։ Բաժանում, Աստուծմե բաժանում, Աստուծմե կբաժնե մեզ մեղքը, և մեր հաղորդակցությունը կմերցնե։
Mah gınışanage pajanum. Pajanum gınışanage mah. Mah. Yemekte ait kerecik haortatsutyun astuzo et gpajanesrener. Romiyatsi 6:23-ի մեջ կտեսնենք այս պատկերը. Շլավ է, որ որոշ անհատներ քիրքեր ունեն իրենց հետ, բլոկնոթեր ունեն գնշեն, այնքան ուրախանամ ես. Հոգիս կհրջվի, երբ որ կտեսնեմ, որ ոմանք նոտս կնեն և աստվածաշունչ ունին և գպանան. Կհորդորեմ, որ բոլորը դալ աստվածաշունչերը ձեր հետ կրեք. Շատ լավ գլացիներ. Ձեր աստվածաշունչերը ձեր հետ բերեք, ունեք, եթե չունեք, սխալ է, որ չունեք, որտեղ չեք խնդրել, ադոր մասին է պիտի խոսենք հետո, չունեք, որտեղ չեք խնդրել, ադի ուրիշ նյութ է, հիմա, ձեր քրքերը միշտ ձեր հետ բերեք, խնդրում եմ եղբայրներ քույրեր, գհորդորեմ Քրիստոսի սիրով, երբ որ բաշտամունքի պիտկատ, աստվածաշունչը առանց ցելաֆոն դոբրակների մեջ, թող երևի ձեր հետ բերեք, մի պատեք ցելաֆոնների մեջ. Թող երևի, որ եկեղեցի եք գալիս, եւ այդ քիրքի վրա այդ խաչնա թող երևի, աստվածաշունչնա թող երևի, այսպես մի բռնեք, այսպես բռնեցեք, եթե գարլեք, այսպես քալեցեք, ոչինչ, եղավ, այսինքն, ցեզի հետ բերեք, որպեսի հետևինք աստուծո խոսքի ճշմարտություններին եւ հրաշալի երևույթ մնա ադիգասրերներ, որովհետեւ երբ աստծո դուն ուգանք, ագնդալությամբ պետք է քանք, ագգալենք, որ աստված այսօր ինձ պիտի խոսի, եւ ինչ որ պիտի խոսի, ես մոդս պիտի նշեմ, ինչ օրդնություն որ լինի, ինձ պիտի նշեմ մոդս, այդ ագնդալությունով քանք աստծո դունա, ով աստվածաշունչ չունի ցեզանից, մեկ հոգի միայն, բոլորը դունիք, պիտի խնդրեմ, որ անոնք որոնք ունին, ցեզի հետ բերեք ամեն եւ աստ սովորությունը, թող Երևանի եղբայրությունը գեցո Փարիզ սովորությունը լա, զանդրություն չէ, աստվածաշուն չկրգելը, գկաչալերեմ ցեզ, դեր օրդնեմ, հավատում եմ, որ ավիլիով պիտնեք, երկու հատ պիտի քրգեք եւ պիտի քաք, շատ լավ, Հորոմեացի 6:23-ի մեջ կսես, սիրելիներ, թե մեղքի բնույթը ինչ է, բաժանում ցկող է, եւ կսես, քանզի մեղքին վարձը ինչ է, մահ, ինչ կնշանակե մահ, բաժանում, հիմա երբ որ Աթամ եւ Եվան մեղանչելի առաջ պատվերը ստացել էին, աստվածսավ այն օրը, որ բարդեզի խնձորի դանցի ձարեն գուդեք, չի դա գսի, ինչու չեք ասում, ոչ հովի գեղպեր, այն օրը որ ձարից, այո, ոչ, գենած ձարից ու դեին, մեղքով, մի չէ իմա, գենած չէ, ապրես, չարու, և հարու կիդության, որ ձարից խնձոր չեր ուրեմն, խնձոր չի գանդեղը, պարի և չարու կիդության ձարից, բետք է ասոխոսի կիդություն ունենանք, գենած ձարը մույս ձարներ, եթե դրամար աստված մեղանչերց էդո գենած ձարի շուրջը հրեղեն սուրերով բահակներ թրավ, ինչու, որը թժող պիտի չի գրնային երթալ, թադաստան պիտի չի լիներ, դրամար աստված ամիջապես բաշարեց գենած ձարը, որպեսի մեղավոր վիճակով այդ ձարեն արջունի, թե ոչ սար սապելի պիտիներ, բայց աստված ամեն բան ձրակրած է, ինչ ուրիշ նյութ է դա, ուրեմն երբ որ Աթամ եւ Եվան նախքան մեղանչելը, աստված այն օրը որ խնձորի ձարից կուտեք, չարի եւ փարու ձարից կուտեք, պիտի մեռան, բայց չի մեռան, ինչ մեռավ, հոգևորապես բաժանում ստեղծվեց աստուծո եւ նրանց մեր միջև, ինչն էր պատճառը, մեղք, մեղքս է, մեղքին վարձը բաժանում է, եթե գյանքիդ մեջ քույրս եւ եղբայրս մեղք մգա, չխոստովանված մեղք մգա, բաժանում պիտի լինի, մեղքին վարձը ուրեմն մահ է, բաժանում է, աստված ալ չի լսեր քո, հետևաբար աստուծո հետ մեր հաղորդակցությունը խզվում է,
Այդ մդերմիկ զրույցը, մդերմիկ հաղորդակցությունը խզում է։ Նայեցեք, այսօր մեր ցանկի փորձառության մեջ առնենք։ Քույր մը կամ եղբայր մը կամ երկու քույրեր, երկու եղբայրներ կամ քույր եղբայր հագարա։ Սխալ բան մը լինի։ Մեկս մյուսին վիրավորենք։ Չեմ ասում մեղք, վիրավորանքի խոսմը, հանցանք մը եւ այլն։ Մեր հաղորդակցությունը գբաղի։ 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 Մինչև որ չի խոստովանենք, պիտի բաղի։ Օրիոր պիտի նվազի մեր հաղորդակցությունը։ Եվ երկու սարույցի գդորներ պիտի առաջանան։ Բայց երբ որ գխոստովանիս, ինչ կլա, հարաբերությունդ, առաջվան եղած հարաբերությունդ ավելի մոտիկ և դակ կլինի։ Դրա համար, երբ որ բարձ սխալ մը այսպիսի վիճակ կստեղծե մեր մեջ, ուր մնաց մեղ մը, Աստուծո, Աստված շատ ավելի սուրբ է, գադարյալ սուրբ է, Աստված մեղքի ինչի կգրնարնայել, իր որդուց իր երեսը ծածկեց, Հիսուսին վրա մեղք տեսավ, երեսը թարծուց չեմ գրնարնայել, մեր աղոտքին պիտի լսե, անգարը դի։ Մեղքը սիրելիներ, ինչպես ասինք, հաղորդակցությունը խզում է, չենք կարող Աստուծո հետ մեկ ըլլալ, երբ իմ քո մեր ցանկի մեջ հեգուս մեկ մեղք մգա։ Հիմա մեղքի եւ հանցանքի մասին խոսեցավ Եսայան։ Մեր անօրենությունները, մեր հանցանքները եւ մեր մեղքերը քովդ են։ Ինչ է դարբերությունը հանցանքների եւ մեղքի։ Ինչ է Մեղքը ավելի ծանր է, թե ոչ հանցանքը։ Որն է ավելի ծանր։ Մեղքը, թե ոչ հանցանքը։ Մեղքը, ով մեղքն է ասում։ 1, 2, 4, 5, 6, 7 հոգի, ով հանցանքն է ասում մնացածը։ Նայեցեք, սիրելիներ։ Մենք ինչու համար եկած ենք ոս, իրարու բիդոխնենք, չէ։ Եվ Աստուծո խոսքի քիդությունը մեզի անրաժեշտ է, եւ պետք է քիտնանք ամեն ինչ։ Աստուծո խոսքը ծննդոց 1-1-ից մինչեւ հայտնություն 22 վերջին համարը, 26, այո 21-ը, պետք է սովորենք մենք։ Ժամանակ ունենք, ինչ որ ասած ժամանակ կուտա, մենք պիտի խորանանք։ Ինչ ասեցինք մենք Երևանի հայ եղբայրության եկեղեցին, Հայաստանի ամենին քիդուն հոգևոր եկեղեցին պիտի դինի։ Աստծո շնորհքով։ Եղավ շատ լավ։ Եվ հոգևորապես, եւ Աստծո խոսքի քիդուն։ Մենայցեք, մեղքը եւ հանցանքը, մեղքը նշանակե հունարենով ամարտիա, որ կնշանակե նպատակագետից շեղված։ Եվ ավելի այդ բառը որ օգտագործի մեղքի համար աստոխոս բառն է։ Աստոխոս բառը օգտագործվեր այն ժամանակ, երբ որ գիտեք այսպես գլոր դախտակներ կան, վրան նշաններ եւ փոքրիկ այսպես նետեր, եւ գնեդեին այսպես, ինչ կսեն դրան, այո, եւ աստոխոս կսեին նրանց, ովքեր ճիշտ այդ մեջտեղի գլորագին չէին, կողքերը գերթար, ուրեմն նպատակի ուղղությունից շեղված, աստոխոս գնշանակ ամարտիա, ուղությունից շեղված, ուրեմն մեղավորը մեղքը այն է, ինչ որ բնական բնաստապար բնությամբ մենք կործում ենք։ Բոլոր աշխարհի մարդիկ մեղավոր են, ուրեմն մեղավորը եւ մեղքը գնշանակե աստուծո նպատակներից շեղված։ Հանցանքը ինչ է, ապրես սոֆակուր, շնորհակալ եմ, հրաշալի, ամենը քիդունը սոֆակուրն է։ Հանցանքը քիդակ ծափար մեղք կործելն է։ Եղավ քիդակ ծափար։ Հիմա սոնակուրը վստահեմ, որ բիդի ասում եմ, ավելի լավ քիտնամ, երբ որ մեկը գսպանն է, քողություն գնե եւ այլն, ոստուգանները գփռնեն, ում գփռնեն, մեղավորին, թե ոչ հանցավորին։ Հանցավորին, չէ՞ սոնակուրը, այդպես։ Եվ ընդհանրապես, երբ որ մենք դեսեմ 0-ը, կսե հանցավորներին բռնեցին, եւ հանցաբարդը, եւ այլն։ Եվ ինչու՞ համար հանցանք գսվի,
Ne etsek? Եվ որ մենք կփանանք Եփեսացիս 2 մեկի մեջ։ Գսե դուք հանցանքներու եւ մեղքերու մեջ մեռած էիք։ Այսինքն բնությամբ մեղավոր էինք, մեղք էինք գործում եւ քիդակցապարալ մեղք գործում էինք։ Այս աստծո օրենքները ունենալը յետ գնալ մենք շարունակում ենք աստծո օրենքները ոտնագող լինել, դա ինչ է նշանակում։ Երրորդ փարը անօրենություն։ Եսայան 3 փարերը օգտագործե։ Բնությամբ մեղավոր եք, աստված օրենք տվավ, որբեսի այդ օրենքին հետևելով մեղք չկործեք։ Օրենքը ունենալով հանդերձ շարունակեցիք մեղք կործել եւ դա հանցանք է։ Եվ որովհետեւ օրենքը դրվել է յետնա մեղք կործեցիք, նշանակ երրորդ անօրենությունն է։ An oren, oren ki kapanel. Burada mes yerek paneri gansire. Mes yerek paneri meçmenk hansa borenk. Burada mes sirener mehke, hansanke, an oren uçunlere. Mes vicaga in kez ku mer poloris astutzo miçev pajanume araçatsnum. Եվ երբ որ նման վիճակով գաղոթես, մեղքը հանցանքը անօրենություն գայյանքիդ մեջ, քիտնալով մեղք ես գործել, քիտես ոչ հարությունը, փամփասանքը, նախանցը, զրբարդելը, քողությունը, շնանալը, ամեն մեղք, քիտես որ մեղք է, քիտենք որ օրենք ունենք, քիտնալով հանդես ոյ մեկ մեղքի մեջ ես, եվ այդ մեղքը գյանքիդ մեջ կա, աղոթում ես, աղոթքը աբարթյուն բիդրլա։ Որովհետև արգելքա, արգելքա, աստված չի լսում, հեչ կարևոր չի, նման վիճակով ձունգի կաս ողբալով աղոթես, աղոթքդ աբարթյուն բիդրլա։ Եվ ոչ թե միայն այսպիսի վիճակով աղոթելը աբարթյուն է, այլ նաև խափուսիկ, այսինքն ինչպես շատ հաճախ հավատացյալներն ասում են, ես գիտեմ ով աստված, որ իմ կյանքիս մեջ մեղ կա, դեր ես գիտեմ, որ հանցավոր եմ, դեր ես գիտեմ, որ այսօր նեղացած եմ, ես գիտեմ, որ մյուս կրոջս, եղբորս վիրավորած եմ, բայց շարունակում են եկեղեցի մեջ կանգնել աղոթել, կամ դուն աղոթել եւ այլն։ Այս վիճակով աղոթելը մեզի խափուսիկ, խապկան, խապեության ձուղակի մեջ է գցում, որ ոչինչ մեղ կա մեջ, բայց դու շարունակի աղոթել, աստված ողորմած է, օր մը Եվ գյանքիդ մեջ պիտի չլսվի այդ աղոթքը, մինչև որ հիմա պիտի տեսնենք պայմաններում կաս։ Անիմաստ են նման աղոթները սիրեներ։ Մեղքի պատճառով աստուծո հետ գաբը հաղորդակցությունը գդրված է, խզված է, և շարունակում ես աղոթել անիմաստ և խապուսիկ։ Առաջին Հովաննու 1:6-ի մեջ ինչ կսե աստծո խոսքը։ Առաջին Հովաննում 1:6 դսեպ, եթե ասենք, թե անոր այդ հաղորդագից ենք ու խավարի մեջ պտտինք, սուտ կխոսինք։ Եթե ասեմ, որ ես հավատացյալ եմ, ես փրկված եմ փարտերոջ, լավ է այդ բգայությունը, բայց խավարի մեջ պտտիմ, խավարի քորձերու հետ հաղորդակցիմ, խավարի քորձեր կան կյանքիս մեջ, ինչ կսե, սուտ կխոսիս և քո մեջ ճշմարտություն չկա։ Եվ ինչ այս է, որ աղոթները անպատասխան են մնում, առաջին պատճառն է սա։ Եթե ես ուզենամ, գագիկ եղբորը զանգել, Եվ նախ կան զանքերը թուրս ելեմ, հերախոսի լարգա, որ գալիս է ճանապարհից միջև դուն, մը գրադով գդրեմ, ետ իշնեմ, հերախոսը վերցնեմ, համարները հավաքեմ, բայց երբ որ վերցնեմ, այդ ցայնը պիտի չլսեմ, ինչ են ասում, այդ տոնը, այդ դու զումեր պիտի չի լինի, կվերցնեմ ես, համարները կհավաքեմ, Եվ կսկսիմ խոսի, գագիկ, եղբայր, ոնց ես, լավ ես, ինչ կա չկա, պատմե, աբրանքներ ունիմ, կուզեմ վաճառել, քորձ կա, խոսիմ հետը, հեղեցիկ խոսքեր խոսիմ, քովափանեմ գագիկին, ամեն ինչ, բիդելս է ինձի,
ammene bars orinaga gepereng silener. Ammenen bars orinaga. Minchev vor ait lar yet iraro chimiatsanem. Pidi chilini gap. Mehke lisht aide anum ko ye mer gyanki mech. Mehke khazume. Khazume gaba astudzo het. Չէ որ աղոտկը աստուծո հետ զրուցել է, չէ որ աղոտկը աստուծո հետ հաղորդակցություն կնշանակե, եթե ոչ ուրիշ բան, աղոտկը նշանակե աստուծո հետ զրուցել, խոսիլ, մեղքը հոգևոր լարերը կգդրե, եւ կարող եք խոսիս, աղոթես, լաս, դեր աստված, ոռմած, շնորած, բարեկութ, այս աղոթես զեկեղեցի մեջ, բեմից, Donut meç. Kırılsın. Seva germutyun ait polora. Ait polora hapkan ki. Ait polora animast paneren sirener. Minçev vor gaba çi hastatvi. Gaba çi hastatvi. Heda kırkşıragan et sirener yep. Ağotki martgans gyankere gıserdenk. Daniel Daniel Աստուծո մարդն էր։ Իսրայելի ժողովուրդը մեղքի պատճառով Աստուծո օրենքները խափանելու պատճառով անօրենությունների պատճառով հանցանք գործեցին, հիմա արդեն հասկանում են իրարու, չէ՞։ Անօրենությունները բայց հանցանք գործեցին, մեղանչեցին, եւ Աստված իրենց ասել էր. Եթե մեղանչեք, 70 տարի քերության դերտակ փափելոն։ Daniel այդ ժողովրդին հետն էր, երբ Իսրայելը մեղանչեց եւ Բաբելոնի զորքը արձակվեց Իսրայելի ժողովուրդը քերության դարավ 70 տարի։ Եվ Դանիել անոնց հետ էր եւ արդեն 70 տարին գավարդվի հիմա։ 70 տարվա վերջերուն գասին, երբ Դանիել Աստուծո արչեւ գխոնարի եւ աղոթք բիդնե եւ հետաքրքրական է, որ երբ Դանիել աղոթքի գսկսի, Դանիելի մարգարեության 9-րդ գլխու մեջ կտեսնենք մեղքերու խոստովանությամբ կսկսի։ Դանիել 9:3-5-ի մեջ կտեսնենք 9:3-5 գսե եւ իմ երեսս դեր աստուծոա թարցուցի, որբեսի ծոմաբահությամբ քուրցով ու մոխիրով աղոթք ու աղաչանք մատուցանեմ, եւ իմ դեր աստուծուիս աղոթ կրի խոստովանեցա, առաջին բանը աղոթքի մեջ կտեսնենք խոստովանություն, խոստովանեցա ուսի, ոհ դեր, մեծ եւ ահավոր Աստված, որ քեզ սիրողներուն եւ քո պատվիրանքներդ բահողներուն ուխտն ու ողորմությունը կբահես, մենք մեղք գործեցինք, ամփարշտությունը ըրինք եւ աբստամբեցանք, ու քու բատվիրանքներդ ու օրենքներդ խոդորեցանք։ 20-ի մեջ ինչ կսեի 9-20, ու երբ ես դագավին գխոստովանեի, դագավին ամբողջ գլուխը խոստովանություն է մինչև ոս, երբ գխոստովանեի, գաղոթեի, նայեցեք, երբ իմ մեղքս ու իմ ժողովուրդիս Իսրայելի մեղքը գխոստովանեի, անցնական նախ իր անցը դեզ, ինչ է իր մեղքը չէ նշված Դանիելի, բայց եթե մեղք չունենար, բերի չի խոստովաներ։ Աստծո խոսքը ինչ կսե, եթե մեղքս հետ է մեղք չունիմ սուտ զրույց կնե, Հովանու 1:8-ի մեջ, առաջի Հովանու 1:8-ի մեջ, եվ ինչ տասիկա ես վեն, Դանիել իմ մեղքը սկսե, եվ իմ ժողովրդիս մեղքը գխոստովանե, ինչ այս է շիդակ աղոտկը, աղոտք, որ Աստուծո ականջներին լսելի գտարնա, խոստովանությամբ սկսվող աղոթքն է։ Երբ աղոթքի պիտի գանքնինք սիրերին, այնձ իմ վիճակս, երբ ցույց կուտա խոստովանիր, մեղքերդ խոստովանիր, թե գուսի թե մեկ մեղքը, այդ մեղքդ խոստովանե, որբեսի աղոթքդ լսելի դառնա, աղոթքդ լսելի դառնամ։ Սամոս 139:23-ի մեջ Դավիթի խոսքերը գրեցնենք, Սամոս
Hayrur yeresun inne kıssan yerek yep kıssan çoruz gıse. Portezis ovastvat u kitsir imsirdes. İnçü amar gıse kitsir, tun kitsir imsirdes. Doğru de Yeremia dasniyot imeç gıse, Yeremia dasniyota gıse sirde amen pane aveli his çar yep hapepae. Եթե ես ինձին եմ, ես ինչ մեղ, ես ամբարդ եմ, ինքն է անցավորը, ես մեղ չունիմ, բանով ագս է, դեր դուն կիցիր իմ սիրդս, դեր Իսուս, դուն ավելի լավը կննես, գս է դեր կիցիր իմ սիրդս, զիս կննեմ ու կիցիր իմ մտածումներս, եվ նա է, դե արդյոք չար ճամփաներում մեջ եմ, եւ զիս թեպի հավիտենական ճամփան առաջնորդ է, աղոթք այսպես պետք է սկսես, դեր կննես Իսուս, դեր խնդրում եմ Uzun kez bir hağortakçutun unenam, kutsanetle semin ortnutun eret bayelim. Hapbats gyan çem uzer abrin. Dramar khantrumem der kneins, im hokis, im sirdes, yev deset e çarpam mga tsuits turinzi, yev khostovanutyan hokidur. Mekti togele arkelka pajanuma. Yev ayn anej hağortakçutuna harashali bidalla. Mekheri khostovanutyuna sirener, Թռներն է բացում Աստուծո շնորհած եւ օրհնության գահի առաջ մտնելու։ Ձեզ մի ոչ մեկը թակավորական բալատ մտած է, ես չեմ մտած։ Եղած է կամ շքեղ փարավոր դուներ այդպես, փարավոր մեր մտքեր Երևանը ոչ օրը մի դինի դերոջ շնորհքով։ Բայց եթե բադահի որ Անգլիայի թակավորը թակուին մեզի հրավիրե հադուկ նամակով եկեք Երկու սպասավորներ կան, թուրները կփանան քո առաջ, կփարերին հրամեցեք։ Մեղքերի խոստովանությունը թռները կփանա, իմ Աստծո առջև կմտնենք, շնորհած աթոռին առջև կխոնարհենք, և այդ ժամանակ Աստուծո դեմքին վրա ժպիտ կփերենք։ Մեղքերի խոստովանությունը Աստուծո դեմքի վրա հրաշալի ժպիտ մը գպերեն, ընդունելություն մը գպերեն։ Երեք պատճառներ կան, առաջինը պիտի չի կարողանամ ավարտել թերևս, բայց մի քանի ռոբեկոն այս խոստովանության մասին ես ենք շաբաթ երկրորդին կանցնենք, չեմ գիտեր, ինչ որ է։ Նախ քան աղոթքի գանք նիր առաջին բան ուրեմն ինչ պետք է լինի, մեղքերս խոստովանին։ Առաջին հովանու մեկ ուտից ինը, դու միդի արդակ պանչունի գանել, թուր սանանցրև աստե ավելի մնանք ավելար չէ, առաջին հովանու սիրերիներ, առաջին կլխուն ուտից ինը համարներու մեջ կտեսնենք, եթե ասենք է մենք մեղք չունինք, ինք զինքնիս կխապենք ու մեր մեջ ճշմարտություն չգա, բայց Եթե խոստովանինք մեղքերնիս, հավադարիմ ու արդար է անիգա, մեր մեղքերուն թողություն դալու ու մեզ ամեն անիրավութեն է սրբելու։ Եթե խոստովանինք, բայց եթե չը խոստովանինք, ինչ կնշան, առաջին հովանու երկու, առաջին հովանու երկու, մեկ երկուն ալգարտամ, Սե որդյակներս այս պաները ցեզիկը կրեմ, որբեսի մեղք չկործեք։ Եվ եթե մեկը մեղք կործելու լա հորըքով պարեխոս ունինք, Հիսուս Քրիստոս արդարանիկա մեր մեղքերուն կավություն է, և ոչ միայն մերուններուն հաբապոլոր աշխարին արի։ Գաբը վերահաստատվել է ետ հաղորդակցությունը գվերագանքնի։ Գաբը, եվ որ գհաստադես, իզալենտով գպատատես, որ նորեն չուրչիկա եվ չի պրտե, աբահով, սիրուն, աստո շնորքով, Քրիստոսի արյունով հաղորդակցություն է գարտի։ գվերագանքնի։ Խոստովանի նշանագում է հունարեն օմոլողո։ Շատ հետաքրքրական բառն է։ Օմիոս կնշանակե նույնանման, կամ նույնը, լոգոս, խոս, օմո լոգո, կամ օմո լոգո, կնշանակե նույն
խոսքը ասել, կամ նույն խոսքով հանդես գալ։ Հիմա ի՞նչ խոսքի մասին է։ Այն խոսքը, որ Աստված մեղքի նկատմամբ ասել է եւ ասում է, ես ալ նույն խոսքերը գրտնելով հաստատում եմ եւ համաձայնում եմ իր խոսքերի հետ։ Հիմա ի՞նչ է Աստուծո խոսքը մեղքի նկատմամբ։ Թադաբարդություն։ Դե՞ Աստված մեղքը պիտի թադաբարդե։ Ուրեմն, երբ որ ես խոստովանության կնստիմ, օմոլոգո գնեմ, այսինքն գխոստովանիմ, այսինքն գթադաբարդեմ այն, ինչ որ Աստված է թադաբարդում, գհամացայնիմ Աստուծո հետ։ Խոստովանիլ կնշանակե գթադաբարդեմ եւ այդպիսի թիրք կունենամ մեղքիս նկատմամբ, ինչպես որ Աստված ունեցավ մեղքի նկատմամբ։ Աստուծո հետ նույն թիրքի կալ մեղքի թեմ։ Օմոլոգ ասիգ նշանակե Աստո թիրք ինչպես է մեղքի անդեպ, ես ալ քովը գինամ եւ նույն թիրքը կստանամ մեղքիս կործած մեղքի հանդեպ։ Մեղքը խոստովանելով անցի գիտակցությունն ենք տեսնում, այսինքն ամբոր մեղքն է խոստովանում, նշանակում է, որ գիտագից է, որ ինք դերոճը սիրտն է գոտրել։ Մեղքեր խոստովանողը գիտագից է, կամ երբ մեղքերս կխոստովանիմ, կնշանակի, որ գիտագից եմ, որ Աստուծո չուզած բանն եմ արել։ Մեկ խոսքով գիտագից եմ, որ մեղավոր եմ։ Մեղքս խոստովանելով իմ անձիս ոչնչությունն եմ տեսնում եւ գիտակցում։ Մեղքը խոստովանելով ես իմ անձիս նկատմամբ թշկողությունս եմ հայտնած լինում։ Մեղքս խոստովանելով գիտակցած կլամ նրա, այսինքն մեղքի գործանարար բնույթը իմ կյանքից մեջ, որ չէի խոստովանի, որ մեղքը ինձ վնաս է ասցրել, գործանելու է ինձ, երբ կխոստովանիմ, կնշանակի, որ գիտակցի, որ մեղքը գործանարար բնույթ ունի իմ կյանքից մեջ, եւ ուզում եմ հրաժարվել եւ թադաբարդել այդ մեղքին։ Առաջին Կորինթացի 11-ի մեջ ինչ կսե, եթե դուք ձեր անձերը թադաբարդեք, այն ադեմ պիտի չթադաբարդվի։ Հիմա այդ միտքը համարը միտքը սեգավ, առաջին Կորինթացիս 11:31-ի մեջ կսե, 11:31, «Վասնզի եթե ինքնիս թադելու լայնք, պիտի չթադաբարդվենք, իսկ երբ գթադվինք, դերոճվենք, գխրադվինք, որպես աշխարհի չթադաբարդվինք»։ Մենք մեր անձ, այսինքն մեր մեղքը պետք է թադենք, թադաբարդենք, մեղքը թադաբարդենք։ Մենք որպես թադավոր պետք է գնանք դերոճը եւ Սուրբ Հոգուին իշխանությունով։ Մեղքս խոստովանելով Աստուծո սրբությունը հրճագած կլամ։ Մեղքս խոստովանելով Աստուծո սրբության չափանիշն եմ քնահատում։ Դեստում եմ, որ Աստված ինչքան սուրբ է եւ մեղքը ինչքան վատ բանն է, եւ Աստուծո սրբությունը քնահատած կլամ։ Մեղքս խոստովանելով Աստուծո սրբության հաղորդագից լալու փափակս հայտնած կլամ անոր։ Որքան աջակ Աստծո առաջ են կանգնում աղոթքի համար, բայց մեղք կա կյանքիս մեջ։ Առանց մեղքերս խոստովանելու աղոտքը սկունում են, սահուն, հիանում են շուրջիններս, ինչ լավ աղոտ գրաված մարդը։ Հիշում եք Փարիսեցիները եւ մաքսավորը։ Փարիսեցին, ես ով Աստված, ես ինչպես ճանաչում ինձ տակավին, ես ես դասանորդն եմ դալիս, ես այսպես եմ անում, ես անորմի լավն եմ, ով ասա, դու դաղավին չես իմ անում, այդ գինը մեղավոր է, ես նրանից լավն եմ, ով ասաց, գիտեր, որ ես նրանից լավն եմ, այդ մեղավորից լավն եմ, այսպես աղոթում էր, խոսքեր, շարադրություն,
Panaster zagan voç, skeretsik, asfaza panagan ketni vra, harashali, omoletik, ammen panov. Pait, miskoma, samaratsi gina, inch kener, amotov, tserkere gse gutskin zedelov, gse der, vorme ins megavoris. Der, vorme ins, me evisus inche sav, ait gina, artaratsat. Հոստովանությունը միայն օրհնություն գտերը եւ ճիշտ այս էսին սադանան չի ուզում որ ես գամտուն մեղքիդ համար հոստովանիս աղոտկո վանցա շապատե սանիչը եթե հոստովանիս որ սպիտի կասատ միջագից եւ աստուծո փառքը բի երևնագյանքիդ մեջ սադանան չի ուզում որ հոստովանին սիրելներ իրարու հոստովանին աստծո հոստովանին որը խոստովանությունը միապանություն մի դիպերը, խոստովանությունը հաշտություն մի դիպերը, խոստովանությունը լուծումներ մի դիպերը մեր յանքին, եւ իր կործը մի խանկարվի, դրաման մի խոստո աղոթե, լավ փարեր գուդա քեզի, լավ խոսքեր գուդա, շարատրե փարերդ բարձրացուր աստծո, բայց բարապ աղոթներեն, անիմաս, աբարթյուն եւ խափուսի, եւ այսպիսով կգնանք, ինչպես երկը ասում է, հենց այսպես էլ ապրում ենք Երևանում. Այս աշխարում օրինակ մտամ եւ ավարտեմ ուխտի դաբանակը գար եւ ուխտի դաբանակի մասին մի դիսերդենք այստեղ շատ քերեցիկ ինչ օրհնություններ կան ուխտի դաբանակը ամփոչ դաբանակը եւ ամփոչ այդ քավիթը փոլոր մուտք մուներ Երգաթե թնը երբ կգմտնեին քավիթը գար, քավիթից երբ կմտնեին այնտեղ որտեղ էր ուխտի դաբանակը, առաջավորության հացը, յոթը չահերը, լույսերը, լապտերները եւ խունգը։ Այն հրյան որ պիտի մտներ, նախ մտնելը առաջ թռները մտած ժամանակ պետք է քովափանությամբ մտներ։ Այսօր մասին կփոխենք։ Ուրախությամբ, քովափանությամբ եւ շնորհակալությամբ։ Բայց Նախքան սրբության սրբոցը մտնելը, առաջավորության հացը, լապտերները յոթը եւ խունգը եւ որդի հետ գալիս էր սրբության սրբոցը, նախքան հոն հասնելը, քավիթում զոհասեղանը գար, որտեղ հրյան պետք է առաջ հոն հասներ քավիթում եւ այնտեղ քահանայի միջոցով քառնուկ մարներ, անարած, մաքուր եւ Այդ քառնուկը իր մեղքերուն համար պետք է մորթվեր, որից ետք պիտի կարողանար Աստծո ներկայությունը մտնել։ Այսինքն դարվեր ամեն անգամ, երբ որ հրյամը մեղքը կորձեր, եւ պիտի մտներ Աստծո ներկայությանը մեջ։ Եվ ու քարք այն առաջև իր քառնուկը կբերեր, եթե աղքատ էր երկու մեկ զույգ աղավնի կբերեր, եւ քառնուկի բարակայում հրյան, որ մեղք կորձած էր իր ցերքը գտներ քառնուկի գլխին վրա, եւ քահանան կմորթեր, արյունը գոսեր, ի նշան, որ իմ մեղքերս այդ քառնուկի արյունով, մորթված քառնուկի արյունով գքավվի մեղքերս, որը Քրիստոսի խորտաբակերն էր։ Որ մե ետք, քահանան արդոնություն ուդար իրեն, որ ներս մտներ, սրբության սրբոցը, Աստուծո ներկայության մեջ։ Եվ ասիկա ճիշտ այն նույն պատկերն է, ինչ որ մեր յանքում, այսօր մենք չունենք այդ մադաղը եւ քառնուկ եւ այլն, բայց հոգևորապես նախքան Աստծո ներկայությունը մտնելը սրբության սրբոցը, Աստուծո այդ հաղորդակցությունը պետք է նախ քավիթը լինի իմ յանքիս մեջ, պետք է խոստովանին, պետք է մեղքերս խոսե, եթե ոչ անգարել հոն չէր գնար մտնել, Աստված կզարներ, այսօր չի զարում Աստված, զարմանալի շնորհք ավելինել, եթե ոչ մեկս ողջ պիտի չմնայի այսօր։ Եվ այն գսե, այդ անելե եցրեններ, կարողանում էր ներս մտնել, Արագած 28:13-ի մեջ կտեսնենք, Արագած 28:13 գսե, իր հանցանքները ծածկողը հաջողություն չի գտներ, բայց զանոնք խոստովանողը ու մեկտի ծկողը ողորմություն պիտի գտներ։ Ասի ուրիշնի, թե իմա չեմ գնա, ժամանակ չեմ ունենա։
հոստովանիլ եւ այդ մեկը մեկտի տնել որբեսի հաղորդակցությունը գադարյալ լինի մի բան եւս պետք է անենք հագոպոս 5:16 ինչ կսե ծեր հանցանքները իրարու խոստովանեցեք իմ աղոտքս պիտի չլսվի եւ աստծո աչքը գաղնիմ եւ իմ մեղքս որ ուրիշի հանդեպ է միայն աստծո խոստովանեմ այդ աղոտքը չլսվի քեզ նեղացրել եմ ես վիրավորել եմ մեղք եմ կործել քո նկատմամբ եթե այդ է բարական եւ աստծո արջունգի եմ գալիս ով աստված ես մեղք կործեցի ներիր ինձ Ես մեղավոր եմ, թադաբարդում եմ դեր մեղքս եւ այլն։ Այդ աղոթքը պիտի չլսի, մինչեւ որ խոստովանիմ նաեւ քեզի։ Առաջ քեզի պետք է խոստովանիմ ետքը Աստծուն։ Ոչ թե առաջ Աստծուն եւ ետքը քեզ, եթե այս բարակայում, եթե մեկու հանդեպ մեղան չենեմ։ 20 տարի աղոթ է, պատասխան պիտի չստանաս։ Եվ այդքե ետքն է, որ սիրելիներ, այս համարով գավարդենք։ Եպրայեցիս 10:19-ի մեջ կտեսնենք, Եպրայեց 10:10-ը գսե, ուրեմն եղբայրներ, հիմա համարձակություն ունենք Սուրբ Տեղը մտնելու Հիսուսի արյունով։ Այսի այդ համարն է, որ եպրայեցիները անում են հրյաները։ Հիսուսի արյունով, կարնուկը տրավ, արյունով ստավ, հիմա արդեն իրավունք ունի։ Բայց այս շնորհքի շրջանում հիմա համարձակություն ունենք դերոջ ներկայությունը մտնել, Սուրբ Տեղը մտնել աղոտքի ներկայության մեջ գանկնիլ աստու առաջ Հիսուսի արյունովը եւ արդեն մեղքերս քավված է։ Դեր օրդներ է սիրիաների խոսքը բոլորիս համար։ Կարևորը սիրիաներ այն է, որ մենք ուզում ենք մեր աղոտները պատասխան լինի։ Ինչքան դժվար է աղոտես, աղոտես եւ աղոտքի պատասխան չստանաս։ Անպատասխան մնա աղոտ։ Ինչու՞։ Երբ որ իրավունքներ ունենք, Երբ որ օրհնություններ կա մեզ համար, Աստված ինչ բարի ծրագիրներ ունի իմ եւ քո համար։ Բայց այդ մեկ մեղքը չի թողնում։ Աստծո ցերքերը գաբում է։ Ազատենք, արգելքները վերացնենք, խոչընդոտներ թողելեն, խոստովանենք, խոստովանությունը արդնություն կբերես սիրելիներ։ Եվ Աստված պիտի փառավորվի, աղոթենք սիրելիներ։ Հայր երտնավոր, շնորհակալ ենք քո խոսքիդ համար։ Դե Հիսուս կրկին անգամ եւս գխոստովանինք, գթադաբարդենք բոլոր այն մեղքերը, որոնք դագավին չէ խոստովանված։ Դե Հիսուս եթե անհատներ կան, որ իրարու պետք է խոստովանինք, խոնարհությունը եւ զորությունը դուր, քաջությունը դուր, որ իրարու խոստովանինք, Այդ մեղքերից սերբ ազատվինք, եկեղեցու զավակներուդ հաղորդակցությունը մեկ լինի, և եկեղեցուիդ և քո մեջտեղ արգելքներ չլինեն, դեր քո շնորհքդ դեղացուր մեր վրա։ Հիմա մեզ քո խաղաղությունով դարձակե Հայրիմ, և այս բացկամը մեր սրդերու մեջ թրոշմվելով այդպես կնանք իբարս քեզ։